Մենք վստահում ենք մեր սիրելի վարչապետին, բոլոր հարցերը ինքը կլուծի իր խղճով, որտեղ ինքը շատ ազնիվ մարդ է։ Սա հաճախ կարելի է լսել այս խոսքերը, իհարկե սահմանադրություն պետք է չէ, քան չեն անկեղծանում, բայց բովանդակությամբ ասում են ազգային ժողովում ինք քայլ խմբակցության падգամավորները եւ հետաքրքիր է, որ падգամավորները գործադիր իշխանության ղեկավարին անվերապահ վստահում են։ Դուք հասկանում եք, ինք սարսափելի բառը է, այդ անվերապահ բառը, որտեղ մարդու արժանապատվությունը վերանում է այն մարդու, որը նման բառեր է արտասանում։ Ցավոք սրտի մենք նման իրավիճակում ենք հայտնվել, և ես ուզում եմ խոսքը փոխանցել պարոն Վարուսյանին, և ստեղ պարոն Վարուսյան, խոսքը գնաց սահմանադրական հանրակրվեի անցկացման հիմնավորումների մասին, և ազգային ժողովում հիմնավորումը ստեյության մեկն էր իշխող խմբակցության կողմից։ Կա ժողովրդի կամք, ժողովրդի ինչ ասեց, նա էլ կլինի։ Օրինակ կարելի է հանրաքվեի դնել, որ HSBC բանկի ամբողջ գումարները արգրավենք և բաժանենք ժողովրդին, և ժողովրդը, ես կարծում եմ, Հայաստանի ժողովուրդը կոնկ կքվեարկի, և նաև նմանատիպ այլ հանրաքվեների նույնպես։ Արդյոք այդ ժողովրդի կամքը բավական է, որպեսզի ցանկացած որոշում ընդունվի։ Շնորհակալ եմ։ Տեսեք, ես եթե ասեմ, որ դա ուղղակի ամբոխավարություն է, պարզ է, որ ոչինչ ասած չեմ լի, որովհետև բոլորիս համար դա պարզ է, որ ինչ է իրենից ներկայացնում այդ, հա, եթե մենք ժողովրդի կամքը ֆետիշացնում ենք, այլասերված կերպ ենք ներկայացնում, որ ամեն ինչ ժողովուրդն է որոշում, եկեք ժողովրդին հարցնենք եւ այլ։ Սա առաջին հերթին ժողովրդավարական իրավական պետությանը անհարիր բան է, բայց նաեւ սա այդ ժողովրդին խաբելու միջոցը, որտեղ եթե ինչ-որ մեկին թվում է, թե ժողովուրդը ապրիլի 5-ին ինքը ընտրություն է կատարելու ինչ-որ բանի մեջ, սա ուղղակի խաբքանք է, սա հենց այդ նույն ժողովրդի նկատմամբ անարգանք է։ Ժողովրդավարությունը նշանակում է, որ ժողովուրդը մանդատ է տալիս համապատասխան ուրեմն ճյուղերին, յուրաքանչյուրին իր ձևով և իր մեխանիզմով, ծի նրանք այս հարցերը իր փոխարեն լուծեն։ Ժողովրդը չէ, որ պիտի հավաքվի հրապարակում, որոշի ում են կախում, ինչ են կախում և այլն, մենք սենց ոչ թե միջնադար, այլ կգնանք դեպի ստրկատ իրական համակարգ։ Բայց ես այսօր փորձեցի գալուց առաջ հիմնավորումները նայել այդ փոփոխությունների նախագծի, որպեսզի կարողանամ այստեղ որպես իրավաբան ինչ-որ բան ասել։ Ինչքանով ինձ դա հաջողվեց, ինքներդ կտեսնեք, կստացվի քաղաքականից դուրս գալ, թե չէ, ես խիստ կասկածում եմ, որովհետև միայն այն հանգամանքը, որ սահմանադրության հոդվածը փոխվում այն հիմնավորումներով, այդ կեսեջ, որոնք նաև հրապարակված են ազգային ժողովի կայքում, ինքնին խոսում է, թե մենք ինչ պրոցեսի հետ գործ ունենք, ինչ մակարդակի գործընթաց է տեղի ունենում։ Մի կողմ ողնեմ, ես փորձել եմ պեղել այդ ուրեմն հիմնավորումների միջից հնարավոր իրավի հետ աղերս ունեցող հատվածը։ Չեմ դառնա այդ ոնց էր կոչվում ժողովրդավարական լեգիտիմության դեֆիցիտ և այլն նման արտահայտությունների, փորձեմ մի կարճ ճանդրանալ այն հանգամանքին, որ այն նշում է, թե վստահության պակաս կա իշխանության մյուս երկու ճյուղի մոտ սահմանադրական դատարանի նկատմամբ, իսկ ինչու պետք չլինի վստահության պակաս, ինչի պետք այն երկու ճյուղերը տենց վստահ լինեն սահմանադրական դատարանի գործունեության իրենց համար կանխատեսելի հեռանկարներում, ես դա չեմ հասկանում, այո, հենց պիտի վստահ չլինեն, և դա է իրավական պետությունը։ Բացի այդ, եթե խոսք է գնում չվստահելու մասին, ես այդ դեպքում չեմ կարող ները, թե ինչու է իշխանության, օրինակ այլ մասինների նկատմամբ, առկա այդ վստահությունը։
Օրինակ, վճռաբեկ դատարանին ինչու են վստահում եւ չեն վստահում սահմանադրական դատարանին, չափանիշը որն է, ինչ է տեղի ունեցել, որի մասին մենք տեղյակ չենք, այսինքն ինչ է հավատարմության երթում է ստացվել, հասկանում եք, որովհետեւ երբ որ լսում ես նաեւ խոսքերը, հիմնավորումները ինչ են ասում, ասում են այսինչը հեղափոխությունով շնչում է, ուրեմն լավն է, այն ինչը դեռ չի շնչում, այդ ինչպես իմացան, էլի, ոտ ոնց իմացան, որովհետև ես ամեն օր նույն քրեական արդարադատության ոլորտում եփվում եմ, հա, երկար ժամանակ, հիմա վճռաբեկ դատարանի աշխատանքում ես ոչինչ չի փոխվել, ոնց աշխատում էին, տենց աշխատում են, ես ուզում եմ հասկանամ չափանիշը իրենք որն են վերցնում, ընդ որում Քավլիցի ես իմ ելույթը հանգարց չդիտարկվի, որ ես կոչեմ անում փոխել որևէ կերպ վճռաբեկ դատարանը, որովհետև եթե այդ մեխանիզմներով եւ այդ սկզբունքներով փորձեն այդ ատյանն էլ բարեփոխել, մենք վճռաբեկ դատարանին հաստատ կկարոտենք։ Հիմա հիմնավորումների հնարավոր իրավական ածին անդրադառնամ, նշվում է ժամկետը ադրական դատարանի դատավորների պաշտպանման, որ նոր սահմանադրության պարկա կարգավորումներով այն սահմանափակվել է 12 տարով, մինչդեռ նախկինում արդեն դատավոր ընտրված և աշխատող անձինք պիտի պաշտոնավորեն շատ ավելի երկար տարիքային սահմանափակման։ Տեսեք, մի կողմ թողնենք այն հանգամանքը, որ այո, եթե փոփոխվում է մոտեցումը, դա պիտի հանգեցնի նրան, որ ինչ որ դատավոր պիտի շատ ավելի երկար պաշտոնական, օրինակ նոր նշանակվողը, եւ դա սահմանադրական արդարադատության սկզբունքից ուղիղ բխող երևույթ է, բացի դա նաեւ դատավորի անկախության երաշխիք է, ցանկացած ժամանակ, ցանկացած իշխանության օրոք սահմանադրական դատարանի ընտրվող անձի համար պիտի լիովին կանխատեսելի լինի իր ապագան, ինքը պետք է հստակ գիտակցի մինչև որ թվականի որ օրն է ինքը պաշտոնավարելու, հակառակ պարագայում եթե այդ կասկածը անընդհատ լինի մարդու մոտ, որ կարող է գա ինչ-որ քաղաքական իշխանություն, որի մոտեցում փոխել, որն էլ պիտի ազդի նաև անձամբ իր վրա, մենք անկախ դատավորի մասին այս տեսակետից կարծում ենք, որ խոսել չենք կարող, բայց այս ամեն ինչն էլ մի կողմ դրած, հիմա ես ուզում եմ մի ռետորական հարց բարձրացնել, որ ես կարծում եմ, որ հասարակության բոլոր խավերը կարող են այս հարցը իրենք իրենց տալ ու հասկանալ, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Եթե պրոբլեմը իրականում այդ 12 տարին էր, որը նշվում է հիմնավորումներում, ապա ես չեմ կարողանում հասկանալ, ինչու փոփոխություններով համահարթեցման չեն գնացել, օրինակ, թեև ես դա սխալ եմ համարում, բայց գնային նրան, որ բոլոր հիմա էլ պաշտոնավորող դատավորների պաշտոնավարման ընթացքը սահմանափակեին 12 տարով, եթե դա է խնդիրը, ինչ է նշանակում, որ եթե անհավասարություն կա, որ դու պիտի ավելի երկար պաշտոնավարես, քան նոր նշանակող դատավորը, ուրեմն մենք քեզ տունենք ուղարկում, սա աբսուրդ է, ցանկացած անձ կարող ես կարծը իրեն տալ և հասկանալ, ես տակ ես հիմնավորումների տակ, ինչ որ առարկայական մի բան կա, թե սա ուղակի գրվել է նրա համար, որ ասենք տևն է պահանջում, որ պիտի հիմնավորումներ լինեն, բացի այդ, կինում են փոփոխություններ եղել են 2005 թվականի սահմանադրությունով, տարիքի ցենզը փոխվել է 70-ից իջեցվել է 65, և էլի կային այս խոսակցությունները, այդ սահմանադրությանը 2005 թվականի դեմ արտահայտվողներ կային և այլն, բայց ես չեմ հիշում մի դեպք, որ որևէ մեկը այս հարցը բարձրացրած լինի, թե դա անհավասար պայմաններ ստեղծում դատարանի ներսում, որ ինչ որ նախկինում նշանակված դատավոր պիտի պաշտոնավարի մինչև 70 տարի, իսկ նոր նշանակվողը մինչև 65 տարի, նման խոսակցություն տեղի չի ունեցել երբեք, և սա նշանակում է, որ այսօր օրակարգ բերված այս 12 տարվա խնդիրը իրականում ինքը գոյություն չունի։ Ցնովելին նայել դեպքը և հասկանալ, թե ի վերջո ուր է սա մեզ տանելու, դեռ
մի կողմ թողնենք այն հանգամանքը, որ եթե հիմա այս ծրագիրը հաջողի, եւ հիմա 12 տարի ժամկետով միաժամանակ նշանակվեն սահմանադրական դատանի 7 դատավորները, մենք 12 տարի հետո, եթե իհարկե բարեհաջող անցնենք այդ 12 տարին, ունենալու ենք նույն պրոբլեմը. Լինելու է ինչ որ օրվա քաղաքական ուժ, որը այդ ժամանակ է իշխելու, եւ այս 7 դատավորի պաշտոնավարման ժամկետը միաժամանակ լրանալու է այն ժամանակ, երբ որ իշխանության լինելու է այդ ուժը, եւ մենք ունենալու ենք հերթական 12 տարի հետո իշխող քաղաքական ուժի սրտի դատարան նորից. Այսինքն մենք հիմա դնում ենք ական, որը պայթելու է 12 տարի հետո, եւ կանխորոշելու է, որ դրանից էլ 12 տարի հետո մենք որևէ զարգացում այս առումով չենք ունենալու։ Ասեմ ավելի, ինչ վերաբերվում է այս մեթոդին, այսինքն այս հակասահմանադրական մեթոդով սահմանադրություն փոխել կամ հակասահմանադրական ճանապարհով դատավորին տուն ուղարկել, սա ինքնին նշանակում է, որ մենք բացառում ենք, որ այս ծրագրի իկատարացման արդյունքում ձևավորելիք սահմանադրական դատարանը երբևէ անկախ է լինելու, որովհետև իրենց կողմից հիմա նշանակվելիք այդ դատավորները շատ լավ պատկերացնելու են, որ եթե մի անգամ հակասահմանադրական ճանապարհով իրենք հայտնվել են այդ դատարանում, օրը գալու է, ոչ պակաս հակասահմանադրական ճանապարհով իրենք գնալու են տուն, որովհետև սահմանադրություն նորոգելու հնարավորություն սահմանադրությունը իր մեջ չի ներառել եւ չի առաջնորդվել խելագարության կանխավարկածով սահմանադիրը, որ պիտի խախտվի, որ մի հատ էլ խախտումից հետ գալու մեխանիզմ իր մեջ ներառի, եւ ապագա իշխանությանը այսօրվա գործողությունները հնարավորություն են տալու էլ ավելի բիրտ մեթոդներով ազատվել այսօր նշանակման պատրաստի դատավորներից, այսինքն նորից դատարանի անկախության մասին երբևէ մենք խոսել չենք կարող։ Ես ցավում եմ, որ ինչքան ելույթներ լսել եմ անձանց, ովքեր նախաձեռնել են այս փոփոխությունները կամ իրենց հանձնարարված էր կողմ խոսել եւ այլն, այս իմ նկարագրածի պատկերացումը ես չեմ նկատել, որ նրանցից որևէ մեկը ունի։ Ես կարծում եմ, որ պիտի փորձենք այնուամենայնիվ, ինչքան մեր ուժերը ներում է, մեր հասարակությանը ներկայացնել, թե ինչ են պատրաստվում, ինչ են պատրաստում անել իր հետ, ինչ է իր գլխին գալիքը ի վերջո։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է, եւ յուրաքանչյուր անհատ, ով էս իրավիճակը պատկերացնում է, առաջին հերթին լռելու իրավունք չունի։ Այսքանը շնորհակալ եմ։